Մեկ գրե հանրապետական նախագահ Կարեն Կարապետյանն ասաց, որ իր համախոհները ընկերները դեմ չեն, ուզում են այդ գործընթացին մասնակցել։ Կհետևի վարչապետի քայլին։ Այո, հետևելու եմ, դիմում գրելու եմ։ Արդեն գրել եք։ Չէ, դեռ չեմ գրել, այսօր կգրեմ։ Իսկ ինչ պատճառով եք ուզում անդամակցել կուսակցությանը։ Պարոն Կարապետյանն ասաց, ի վերջո պարտադիր չէ։ Չէ, պարտադիր չի, բայց ես թիմային աշխատող եմ։ Գաղափարախոսությունը հանրապետականի ձեզ համար։ Ինձ մոտիկ է։ Ի՞նչն է, որ կետն է ձեզ մոտիկ։ Բոլոր կետերը, որ հանրապետական են եւ դա հանրապետության անվտանգությունը եւ զարգացումը եւ ընդհանրապես բոլոր գաղափարախոսությունները կուսակցության կանոնադրության կամ կանոնակարգի մեջ շատ մոտիկ են։ Օրինակ ինչ կասեք նժդեհական գաղափարախոսության մասին։ Չեմ կարող ասել։ Ծանոթ եք Նժդեհի Ոչ, ծանոթ չեմ։ Ծանոթ չեք։ Չէ։ Ես համարում եմ, որ ճիշտ է այսօր անդամակցել, հա։ Դա իմ անձնական որոշումն է, իմ անձնական կարծիքն է եւ որոշումս կայացրել եմ, դիմումը գրել եմ։ Իսկ պաշտոնն է կաշկանդել, պարոն։ Պաշտոնն է կաշկանդել ամեն Չէ, չէ, չէ։ Որտեւ միշտ մինչ այդ ես քաղաքականության մեջ չէի եւ չէի մտածում մտնել քաղաքականություն։ Այսօր համարում դեռ չեմ գրել, այսօր կգրեմ։ Պարոն Առաքելյան, նախկինում ընտրել եք։ Նախկինում ինչ։ Նախկին ընտրություններում Քվե տվել եք։ Հա, հա, միշտ, ես միշտ մասնակցել եմ, միշտ տվել եմ։ Միշտ հանրապետականն եմ ընտրել, միշտ նախագահական ընտրություններին նախագահին եմ ընտրել, հենց որ ինձ թվում է ամեն ինչ տրամաբանական է։